Երևանում հետո Էվոկլարը, որին ընդունել է Նիկոլ Փաշինյանը, հանդիպանը մասնակցել է նաև Հայաստանի Հանրապետությունում ԵՄ պատվիրակության ղեկավար դեսպան Վասիլիս Մարագոսը։ Անդրադարձ է կատարվել տարածաշրջանային իրավիճակին։ Էվոկլարին ընդունել է նաև Արարատ Միրզոյանը։ Լեռնային Ղարաբաղից դուրս եկող ռուս խաղաղապահների մեքենաների շարասյունը, հատելով Լաչինի միջանցքը, շարժվել է դեպի Գորիս, հայտնել է Ազատություն ռադիոկայանը։ Թե Գորիսից ուր են գնալու ռուս խաղաղապահները, հստակ չէ։ Դմիտրի Պեսկովը հայտնել է, որ Պուտինը եւ Փաշինյանը կարճաժամկետ հեռանկարում կկարողանան անձամբ քննարկել տարբեր հարցեր։ Նա նաեւ անդրադարձել է Տավուշի մարզից Ռուսաստանի Դաշնության սահմանապահ անցակետերը դուրս բերելու վերաբերյալ Փաշինյանի հայտարարությանը։ Բաքուն բավարարված է, թե ինչպես է Ռուսաստանի մասնակցությամբ լուծվում անվտանգության հարցերը տարածաշրջանում։ Մոսկվայում կայացել է Պուտինի եւ Ալիևի առանձնազրույցը։ Նիկոլ Փաշինյանը որոշում է ստորագրել Հայաստանի ու Ադրբեջանի միջև պետական սահմանի զատման եւ սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողով ստեղծելու մասին, իսկ Տավուշի մարզում հատկապես Ոսկեպարի եկեղեցու տարածքում իրադրությունը շարունակում է լարված մնալ, չնայած Մհեր Գրիգորյանի գրասենյակը հերքում է շրջանառվող խոսակցությունները, որ Սուրբ Աստվածածին եկեղեցին հանձնվելու է Ադրբեջանի։ Ազգային ժողովի պետաիրավական հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանն անդրադարձել է Տավուշի մարզի հատվածում սկսված սահմանազատման և սահմանագծման աշխատանքներին։ Նա անդրադարձել է նաև որոշ ուժերի սահմանազատման գործընթացը վիճեցնելու փորձերին և Տավուշցիների ընդվզմանը։ 2022-23 թվականներին անցկացված ընտրությունների արդյունքների բողոքարկումներ չեն եղել, այս մասին ԱԺՊ պետաիրավական հանձնաժողովի նիստին հայտարարել է կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը։ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրեն Էդիտա Գզոյանը լրագրողների հետ զրույցում ներկայացրել է Հայոց ցեղասպանության տարելիցի օրը և դրան ընդառաջ նախատեսած միջոցառումները։ Լադա Նիվա խմբի անդամները Ժակլին Բաղդասարյանը և Լուի Թոմասը Հայաստանում են, որտեղ անցել են նախաևրատեսիլյան պատրաստություններին։ Խումբը այսօր մամուլի ասուլիս էր հրավիրել։ Այս և այլ կարևոր իրադարձությունները դիտեք այսօր մեր հիմնական թողարկմանը 19:30-ին։